Արևիկ, իսկ դու լավ ես սովորում? Այո, որ մեծ մարդ դառնամ։ Գիտես, մեծ մարդ դառնալու համար լավ սովորել պետք չի։ Օրինակ ես վատ եմ սովորել, բայց մեծացել եմ, մեծ մարդ եմ դարձել։ Անդրանիկ, մեծ մարդ փոխաբերական իմաստով եմ ասում։ Մեծ մարդ ու փոխաբերական իմաստը ո՞րն է, Արևիկ։ Դե հիմա օրինակ մարդիկ կան, որ փոխաբերական իմաստով են մարդիկ։ Արևիկ, այդ որ ասում ինչ ես ուրشادիր դեմքից նայում, հա։ Պարզապես։ Իսկ դու սիրում ես դպրոցը։ Այո, սիրում եմ, բայց ես վերջերս բողոքներ ունեմ։ Ինչի՞։ Դե երեխա սովորում է առաջի դասարանում, ամեն առավոտյան 37 երթուղիով գնում է 114 դպրոցը, որպեսզի 0-ից մինչև 10-ը հաշվել սովորի։ Բարթա, ապուր։ Բայց լավ աղջիկ, ես ի՞նչ հրաշալի գրավոր ես գրել։ Մարդ հաճույք է ստանում քո տետրստուգերուց։ Սիրունիկս, Փոփիկս։ Ո՞վ է։ Բարև ձեզ, քնքո շատ ամաննա։ Կարելի է։ Անցի նստի։ Ես քեզ չասեցի առանց հայրիկի չգաս, հմ։ Հայրիկս էսա կգա։ Միասին կսպասենք։ Այ քեզ գրավոր աշխատանք։ Չեմ հասկանում, սա այբուբենը չգիտի։ Վայ, վայ։ Մեկ է ստանում։ Քնքուշ Ադամովնա, իսկ դուք սարդերից վախենում եք։ Հմ։ Սարդերից։ Լսիր, փոքրի, քնքուշ Ադամը այս կյանքում ոչ մի բանից չի վախենում։ Հա դե բոլոր կանայք սարդերից վախենում են, իսկ թված ճիշտ ես, ես էլ եմ կին։ Դե լավ է, որ չեք վախենում, դե ձեր ցախուսին սարդ կա, սատկացրեք։ Ի՞նչ սարդ, որոսիս, որոսիս, տղա որոսիս։ Արդեն բարձրացավ դեպի գլուխ։ Գլուխ, ուրա, ուսիսը, ուրա, թե սա, Poqreri տղա, որոս սարդերից վախենում։ Հաստատ մեզ կսպասի։